Հիմա այստեղ մեր հավաքվելու միակ նպատակը, թե խնդիրը այն է, որ ներկայումս չենք կարողանում Հայաստանում ձուկը սպառենք։ Ու հիմնական խնդիրը այստեղ հավաքվելու այն է, որ ճանապարհները փակ են։ Արտահանում էիք, այսինքն Ռուսաստանի Դաշնություն էիք արտահանում։ Խոսքը արտահանման մասին է եւ չգիտեմ։ Հուսով ենք ինչ-որ մի ճանապարհ կբացվի, որ կարողանանք սպառենք ձկնամթերքը, որովհետեւ ոնց որ նոր նշեցի, Հայաստանում հնարավոր չի այդքան քանակի մեծամասշտաբ ձկնամթերք սպառել ու միակ ճանապարհը արտահանելն է։ Իսկ այս պահի դրությամբ, որ բողոքի ակցիա եք իրականացնում այստեղ, կառավարությունից ինչ պահանջ ունեք եւ ինչ ակնկալիքներ ունեք։ Պահանջ եւ ակնկալիքները նույնն է, որ ինչ-որ մի ճանապարհ տրվի կամ բացվի, որպեսզի ձկների կոպիտ ասած հարցը լուծվի։ Մնացած խնդիրներից տեղյակ չեմ գյուղատնտեսության, բայց հիմա այստեղ հավաքվել են ձկնաբույծները, որ ինչ-որ մի ճանապարհ տրվի, որ, չգիտեմ, ձուկը արտահանվի։ Ինչ եք կարծում, ձեզ կընդառաջեն։ Հետամուտ կլինեն ձեր։ Հիմա հարցը անպատասխան չի մնում։ Իսկ այս ընթացքում ինչքան եք տուժել դուք, հաշվարկ արել եք, ինչքան եք տուժել օրինակ։ Կոնկրետ թվերից չեմ ուզենա խոսել, բայց ձկնաբուծությունը այն ոլորտն է, որ ինքը չվաճառելու դեպքում որոշակի խնդիրների է հանգեցնում, օրինակ ձկները մեծանում են, ավազաններում տեղ չի լինում, ու ինքը ցիկլ է, պետք է ոնց որ ասած վերջի դասարաններին վաճառես, որ նոր դասարաններ ընդունես ու ցիկլը պահես։